Բարի լույս, սիրելի հետևորդներ։ Հիմա էս ինչ սառած է։ Այստեղ ես պետք է զգույշ իջնեմ ու գնամ աշխատանքի։ Ասեմ, մեր շենքի առաջն էլ սառույցը չէր հալվեր և նորից նոր ձյուն ա դրել, մի քիչ դժվար ա, վտանգավոր ա։ Ահա, օրը շաբաթ է և այստեղից եզրակացությունն էր, որ արժե ես այսքան տեղ գնամ, շատ դժվար ա, դրա համար իմ որոշումը կայացրել եմ, որ դուրս գամ գործից։ Կարծում եմ, ինձ հետ համամիտ կլինեք, ավելի լավ է մնամ տանը, իմ տնային գործերով զբաղվեմ։ Սիրելի հետևորդներ, ես իմ օրվա մեծ մասը անցկացնում եմ խոհանոցում։ Մեկ-մեկ կան հետևորդներ, ասում են, ինչու ես մենակ խոհանոցում նկարվում, որովհետև իմ գործը կապված է եփել թափելու, թխելու հետ, եփածն էլ թափելու, իհարկե կատակ։ Ինչ ենք պատրաստելու մենք այսօր։ Սա երեկվա գնած հավն է, արդեն աղը ջրի մեջ դրել եմ, ինքը աղ արած է, բայց մնացել է մնացած համեմունքները, որ լցնենք։ Հիմա չգիտեմ, Աշոտը կհասցնի կգա դնի ջեռոցը իր տարբերակով, թե մենք պատրաստենք։ Այստեղ ես ուրեմն մի քանի առևտուր ենք արել, գործով բարձրացանք Վիվասել և այնտեղ սուպերմարկետից օգտվեցինք 8-ից, մի քանի բաներ ենք գնել, կարևորը լավ դասավորվածություն խանութում, երշիկ ենք վերցրել, Մերին որոշել է, որ պիցցա սարքի, այստեղ պիցցայի համար նախատեսված պանիր, ինքը Սիսիան կաթն է, սուլուգունի տեսակը, Սիսիան կաթ, սա էլ այսպես վերցրել ենք էլի և էլի գնումներ կար, շոկոլադ էր, տարան, Լիլիթը կտրեցին կոֆեի հետ խմեցին, սա յոգուրտները, Նեժնի, մենք երեխաները, ես էլ որ մեկ-մեկ ուտում եմ, սիրում ենք Նեժնի յոգուրտները, իրոք որ Նեժնի են, հա, շատ լավն են։ Այստեղ մեր սիրած թեյից շատ լավն է, մեծը ունե, ես փոքրն էլ հենց վերցրեցի, գցեմ տունը, թող մնա, մեկ էլ դրա համար ով է հասնելու խանութ։ Սուխարիկ, մեկը արդեն Լիլիթը կերել է և մակ կոֆե չկար այնտեղ, սենց բու ենք վերցրել, բու, տանը ամեն ինչն էլ կա, այնքան որ վերցրեցինք, հա, պիցցա դե սիրում են երեխաները։ Ինչ եմ ուզում անեմ, մի հատ էս հավին համեմունքներ լցնեմ, մի փոքր տենց մարզա եմ լցնում, չգիտեմ, և կարմիր պղպեղ, հա, Կներեք, ես վերցնում եմ։ Մյուսին խոստանում եմ։ Կարմիր պղպեղ անեմ, թող համը տա, սիրուն, հետո Աշոտը կգա, մածուն կքսի, ինչ կանի, ինչ չի անի, չգիտեմ։ Եվ մի փոքր էլ սոյայի սոուս տենց անենք։ Ասա էլ ինչ մնաց, Նազո, լցրեցիր։ Բայց չէ, թող հենց ավեսին իր այդ աղ էլ արել է, փոքր էլ աղանա, միայն ձեռքերս լվանամ։ Նոր։ Մերին եկել ա գործից, հոգնած ա, թող պառկի, հանգստանա, հետո կարթնանա, գիշերվա ծանր գործ, հերթապահություն, պարզ ա, ծանր ա աշխատանքը։ Ես աղ արել եմ։ Всё։ Որոշեցի, որ այս հավի մեջ մի փոքր էս սխտոր դնեմ, իր այդ համը տա։ Կամ էլ շատ քիչ եմ դնում, կամ էլ, սիրելի հետևորդներ, իր այդ սոուսի մեջ կարելի է։ Ահա։ Հիմա Աշոտը կգա վրես կխոսա, անցած անգամվա պես սխալների ուղում կանի, ինչ կանի, չգիտեմ։ Ես սենց արեցի։ Մնացածը իրա գործն է։ Սա սառնարանը։ Այստեղ էլի սառնարանի բաներ ունենք, հե։ Պանիրը, յոգուրտ, մոգուրտ։ Սրանք սառնարան։ Թող երեխեքը գան ուտեն։ Լիուբով։ Վայ, սոյայի սոուսը մոռացա։ Սրան ուր դնենք, հե։ Այսպես։ Լավահոտը գերազանց է, թող մնա այստեղ։ Մի փոքր էլ խոսենք եղանակից, ասեմ, որ այսօր լավ արև արեց, ձյունը հալվեց, երեկվա եկած ձյունը հալվեց։ Սենց էլի։ Այսօր կոֆեի պլանը չեն գերակատարել։ Կոֆե, կարգին կոֆե չկար, այսինքն կար կոֆե, մեր ուզած կոֆեից չկար։ Հետաքրքիր է, ամեն մեկը սովորում է իր կոֆեին։ Սա ասեմ, շատ եք գրում հարցնում, Լեսկոյի ջամբոն է։ Դա ենք վերցնում։ Օ, ինչ լավն է, ընտիր, ընտիր։ Գնումներ որ կատարել էի, վերցրեցի կոֆե, բայց չհավանեցինք։ Սա ավելի լավն էր։ Էդ էլ ամուսինս ա գնե բերել ա։ Բաժակ մաժակները դնենք։ Էս էլ պլիտկա։ Էս ինչ ա։ Հա, Alpen Gold։ Դա համով շոկոլադ է։ Բայց ես սրա կանաչն եմ։ Եթե ուտում եմ, կանաչն եմ ուտում, դառն ա, լավն ա։ Հավն էլ այսպիսի տեսք ունի։ Հուսանք, որ լավը կլինի։ Թևերը կտրել եմ, ինչ որ պետք էր կտրել եմ։ Ահա։ Կոֆե խմողները մեկ ոտք առաջ գցեն։ Եկեք։ Լավ ա, թող երկարի, ցերեկը շատ լինի։ Ահա, այսի կոֆե ա։ Էն մի կոֆե նույն չափը լցրել էի գդալով, նույն գդալով լցրել էի, բայց ոչ մեկս էլ չհավանեց, ոնց որ ջրջուր կոֆե լիներ։ Ամենալավը մեր ջամբոն է։ Չիր ու չամիչով ես նախընտրում եմ չամիչը։ Էս էլ Alpen Gold-ը։ Ամենալավը չամիչ Gold-ն ա։ Հիմա ես կարտոֆիլներն էլ լվանամ։ Այստեղ հավը կարելի է տեղափոխել այստեղ։ Ինչու՞ չէ, կարտոֆիլն էլ լավ, այստեղ կլցնեմ։ Տարբեր ես այդ ամանը որոշեցի բերել, այդտեղ կկտրենք, կլցնենք։ Բայց լվամ լցնեմ այստեղ։ Թող Աշոտը գա, ինչքան պետք է կտրի, բայց իր այդ սոուսը կսարքի ինքը։ Ոյ, էս մեկը կարմիր կարտոշկա է, կարմիր է։ Ասեմ, որ կարմիր կարտոֆիլով դեղ են պատրաստում, չգիտեմ։ Ասում են, որ շատ առողջարար է կարմիր կարտոֆիլը։ Սա հոգնած, Աշոտն էլ կգա, բայց դե սա Մերի համար է, Մերի պատվին։ Հիմա շատերը կասեն, մի քանի օր առաջ դրեցիք ջեռոցը, բայց սա հատուկ նպատակով է, որ Մերին ա ուզե իր աղբոր պատրաստած հավը, ինչու չէ նաև ամուսինս էլ է համեղ այդ իր տարբերակով պատրաստում։ Երեխաներս շատ են սիրում։ Ես որ պատրաստեմ, նրանց չեն ուրախան, ինչ որ իրենց հերն ա պատրաստում։ Այ տենց էլի։ Կարտոֆիլն էլ պատրաստ, սենց թող գա կտրի, էս ամանի մեջ էլ հենց կլցնի, չէ, լավ է։ Անել, անել ա, թող հենց ընդեղ էլ անի, էս թող մնա այստեղ։ Հեսա էլի ամաններ կհավաքվեն։ Թող գա այստեղ տապակը, հա, ֆոլգայով է սարքելու։ Ահա։ Քան որ լվացել եմ, Տախտակը ուր ա։ Կան տախտակը բերեմ։ Էй, արի։ Տախտակը բերեցինք, ան, դու կտրի։ Ահա, Աշոտը եկավ, ինքը արդեն համեմունքները ավելացնում է, ինչ պետք է լցնի։ Մայոնեզ ա, Աշոտ, մածուն մայոնեզ։ Ասեմ իմ արածնը չհավանեց։ Մես ինչ է։ Սխտորել եմ դրե։ Որտե՞ղ։ Հեսա, չգիտեմ, լավ եմ արել։ Ահա։ Լավ եմ, հə? Մեջը։ Ա, ասեմ կայն դրեմ համտը։ Սխտոր տուր։ Հա, հեսա սխտորը բերեմ։ Աղա շատ է սարում։ Ոչինչ էլի, Աշոտ։ Անես է սխտոր ճոզմիկ նտամ։ Մի հատ էլ տուր այ կնիկ։ Բոլ Աշոտ, շատ սխտորոտ կլինի, մեջն էլ եմ դրել։ Մատ էլ դանակը տուր քերին։ Ա։ Ես քո օգնականն եմ, գործիքներ տվողն եմ։ Ա։ Մեջը սխտոր կա, կարաս բացես և լցնես։ Էսի մրամուրատաններից տուր։ Միացնենք, չէ, ջեռոցը, հələ էսի։ Շատ կեղտոտ մի բան ա, ոչ թե սև, ինչ գույն ա։ Հա։ Ինձ թվում է մի բան մոռացել եմ, բայց ինչ։ Դու աղ լցրել ես։ Հա։ Ձեթ լցրել ես։ Հա։ Սոյա։ Այն ա, լավ ա։ Շատ ես աղ արել իրան։ Ոչինչ էլի։ Դե այնտեղից աղը լցներ։ Հատ իրա ծակ է, էլի։ Ծակել եմ։ Չես կտրում այդ դոշը։ Չէ, Շատ մի բան արա։ Տեսարանից եկա կարա, սրանով սկսես։ Չէ, սա ձեռերը մտնում է մեջ, էլի։ Փորի մեջ էլի ցամուկ ա։ Այդպես կեսն է։ Էս են ալի։ Պահես։ Պահես են էլի։ Կեսն է պահի, են որ հանում ենք, ուզում ենք լավ կարմրի, այդ վաղ կլցնես։ Լողացնում ես։ Հələ չանում բողոքում ես։ Ո՞վ ա բողոքում։ Ես։ Իշխան ես, ես գցեմ դեմքիդ մակիաժը փչանա։ Նե։ Բան չէ։ Էլի։ Կարտոշկի քխի ես նենց վիճակում։ Ես եմ, այդ բաները դիրեսյան ավելորդները գցիս դիրեստը։ Են կարմիրն է արա։ Խի։ Դրանք ինչ համա։ Սովորական համա։ Կտրի հլը։ Լվացին որ Ինչը դեղին է։ Արի, համեցի։ Խնձոր ուտես մեր։ Խնձոր չէ։ Մեր լավ խնձոր է։ Հա, կուտես։ Մամ խնձոր է։ Ծեցիր խնձոր է, որ կարմիր է։ Բաշի հումորները չգիտես։ Ես հետո կմտնես մեջը կխառնես։ Ինչի։ Լավ։ Էլ ինչ կա կարմիր։ Եվ վերջ։ Կխառնի։ Ինչի։ Աղը բա։ Կարևորն ես մոռացել։ Աղը բեր։ Դե իրար տուր։ Օպրիմ տղեն է։ Աշոտ Վոլգա էլի տամ։ Ոյ օպրիմ տղեն է։ Ասա ապրիմ ախպեր է։ Օպրիմ ախպեր է։ Էսի հավին։ Կարտոշկան, կարտոշկան բան, կարմիր կարտոշկան իմացավ խնձորը, հա։ Ների առանց նայել կերար։ Էսին մատանին ես դրե, լավը չի։ Վերս քեզ։ Անա դու դիք մատանի։ Ինչի։ Ես մի հատ մատանի որ դնել եմ, այդ ամուսնական մատանի։ Ու, Աշոտ, լսեցիր։ Ըստ ամուսնական մատանի, կա չկա, սրա մտքին մի բան կա։ Չէ կա ոչ մի բան։ Դու մարդու մատին գրանատի կայծը կդնես։ Գրանատի կալցը, որ տրաքին։ Ահա։ Ոնց անեմ, մի հատ սիրուն նկարեմ։ Երեկ ուզում էի։ Ինչ է, ինչ էիր ուզում։ Երեկ հավես չեմ։ Հա։ Դե լավ ա։ Դե չէ ցանկությունը կա։ Մեծ է ցանկությունը։ Մի 500 գրամի կարգի։ Որ դնեմ ինչ տիպի որ։ Եսի կարտոշկեքը շատ ենք սիրում ուտում։ Լավ ենք ուտում ավելի։ Մերին ասում են կարտոշկա դնի աշը գա ուտեմ։ Ուտեմ, ես Վախ, վաղը կիրակի ա, տունն եմ։ Ջան, դու գործի ես։ Դու գործի ես, Աշոտ։ Մեր մոտ կիրակի օրերը վատ ա։ Ինչի շատ են գալի։ Այսօր այնքան է շատ չէր ֆուդկորտը։ Եվ ինքս եկել։ Եկել ենք մերի հետ։ Ինչ։ Որ մեր կանչի գայ։ Զանգին չվերցի։ Էլ ստիպված հետ եկա։ Կոֆե խմա։ Հա, Ինչ խմակ։ ինչ խմանք մերի։ Կապուչինո։ Դե։ Դուրներս չեկավ կոֆեն։ Մերի ջան, մի հատ էս մեր գթալն են նա երկար։ Երկար ինչ ես անել որ։ Բաժակը որ դնենք, խառնենք։ Ուրեմն այստեղ սեղանը մենք պետք է տանենք, որ մերիս հլնի թռվռալ են սեղան դնենք։ Նիխաո, Բա՞։ նիխաո մաո, Էդ ինչ ա, Լիլի ջան։ կիտայսկի։ Ինչ ա ասում հայերը։ Նիխաոն ուրեմն բարև, նիխաո մաո, ուրեմն ոնց է գործերդ, մաո, ուրեմն լավ, իսկ Արի ստեղ էլ։ Էդ դու կիտայսկի ես սովորում։ Սիրելի հետևորդներ, այս Լիլիթը մտել ա հյուրասենյակ, գրքերը փռե, ես իմ ինչեր ա գրել, գրե, տետր, գիրք, սովորում ես ինչ։ Կիտայսկի։ Այո, չինարեն է ուզում սովորել, արդեն մի քանի բան սովորել եկել։ Գիտես առյուծը ոնց է։ Շի, Շի։ քարանձավ շի, 10 շի։ Ինչի՞։ Դե տենց են, հո ես չեմ այդ բառերը բանալել, բանը, Ինչ։ Ոնց էր, տկ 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 հիշ։ Ոնց ասիր, բարև ձեզ։ Նիխաո, Նիխաո։ նիխաո մաո, ոնց է գործերդ։ Նորից ասա նիխաո մաո։ Նիխաո, Մաո։ բարև, նիխաո մաո, ուրեմն Ես էլ չիներեն չգիտեմ, ասում եմ գործերս վատ է։ Գործերս վատ է։ Որ մաոն ուրեմն լավ, իսկ վատը չեմ հիշում։ գնա էլի սովորի, որ դու մտքիդ դնես, դու անպայման, Մի հատ վերցնեմ։ անպայման դու կսովորես։ Ես գիտեմ։ Դու կարող ես, Լիլիթ ջան։ Գնա դու էլ այն թթու մթուն դիր։ Ապրեն իմ մարալները։ Նիխաո մաո, ուրեմն ոնց է գործերը։ Շին գիտես, առյուծ գիտես։ Չիկներ։ Դադամ։ Բարև, ոնց է։ Նիխաո։ Նիխաո։ Սովորի մերի, այրոպորտում պետք կգա։ Կիտայցիների տեսած ասես նիխաո, նիխաո մաո։ Այ Լիլիթ։ Լիլիթը մեծ սեր ունի լեզուների հանդեպ, սիրում ա օտար լեզուներ։ Դե որ սիրում ա, թող սովորի ինքնուս, ռուսերենն էլ ա ինքնուս սովորել, հիմա տեսնենք էս ինչ կանի։ Անգլերենից էլի գաղափար ունի, լավից վատից։ Հետաքրքիր ա, թե ինչ ա անցել մտքով, որ այսօր ինչ գործից եկել եմ, այնտեղ ա։ Եկար, անբաժակներն է դիր։ Ա, տար սրանք է դիր, մարալը։ Please help me. Չինարեն մենակ չտանես, չինարեն դնես բաժակները։ Էն օրվա նման երկար չտանես։ Նարինե քուրիկը տեսել, ասում ա, կամանց, տար, ասում ա, այս Լիլիթը էս ինչքան երկար բաժակները տարավ։ Բա, Ափսեները պետք է մեկը մինուս լինի։ ինչի՞։ Ինչի՞ չես ուտում, հավա կարտոֆիլով։ Դե հավա։ Դե կոլան էլ ա մինուս, մի խմի։ Չէ։ Մի խմի դե։ Կոլան կուտես, բայց հավ բանը։ Խմես։ Հա, կոլան կխմես, հավը չես ուտի։ Պանիր բան, հա, դրել ենք, լավ։ Մի խոսքով այստեղ տեսնենք, այս դրեցի, խանգարեցի, դե ստե գիտեք ես պահածոների տեսականիներ ենք բերել, թողել։ Գազարով բերեց։ Երկու հատ էս սալատ մի ցաներից բեր։ Գազարով բերեց բան լցնենք, քանի տունն են, թող ուտեն։ Փակի դուռը։ Կորեերեն գիտես ոնց է բարև։ 안녕하세요։ Ինչ։ 안녕하세요։ Էդի ոնց։ Կորեերեն, կորեական։ Բո։ Ոյ, ոյ, Լիլիթ։ Աշոտից նվիրած աղցան ամաններն են, իրա փայտե տակ դիրով, իրա փայտե տակ դիրով։ Էս մեզ մյուսի մեջ էլ հեսա բան կլցնեմ։ Էս էլ էլի պղպեղով։ Սենց։ Ինչ լավ բան ես նվիրե, Աշոտ ջան, ահա։ Դե, նոր տարվան ինձ որ դնենք պիեսը։ Ես էլ հացը կտրեմ, մատնաքաշ, լավաշ։ Ոյ, մեկ էլ գիտես այսօր ինչ պետք է նշենք, Աշոտ։ Քո YouTube-ի բացման օրն է։ Չէ, YouTube-ի բացման օրը չի։ Այսօր լրացավ 37,000 հետևորդը։ Հա։ Այնպես որ այսօր ես տեսա, որ 37,000 հետևորդ ու գիտես ինչ եմ ուզում, ուզում եմ գարունը, մարտով, մարտի 1-ին 40,000-ը լրացած լինի։ 40,000 հետևորդով մտնենք գարուն։ Լավ նպատակ ա, չէ՞։ Շատ։ Այո, 40,000 հետևորդ։ Կարագ ա դնում, նայեք, էս մերի պատվին ոնց որ շատ լավ ստացվեց, Աշոտ, մնում ա կարմրի, լավ եփել ա։ Կարմրի ու վերջ։ Է նորմալ բան խոսա, մարդիկ էլ լսեն, ուրախանան։ Արա, սաղ կտրիր։ Բա չկտրեմ։ Ինչ ես ուզում, շաուրմի հաց, կայնի դե պահեմ, լավ ա։ Այստեղ սենց կտրի։ Կայնի, հա, մեկա դու կիսում ես, չէ՞։ Այսօր ես սարքելու, այսօր Աշոտից պոբրական, ինչ է լավ, վառո՞։ Οκ։ Քանի հատ անեմ, Աշոտ։ 5։ 5։ Էսի հենց 5 հատ էլ ա։ Հա, այդպես կտրի։ Հա, մեկա մատնաքաշ կա։ Ես էլ պահում ենք շաուրմային, լավ ա շուտ տեսար։ Թե չէ մորթելու էի։ Չորանա։ Հեսա դնեմ ցելոֆանի մեջ։ Այսօր իմ տղան լավ համով բաներ ա սարքում։ Բան էլ ենք, հա, առե, երշիկ եմ առե, պանիր, որ պիցցա էլ սարքեք բաստուրմայով։ Ինչ հավես ունես։ Մերին ա ուզում, սիրում եք։ Սրանից հետո չէ, վաղը։ Քանի օր է եկել։ Վաղը տունն ա, մյուս օրը կգնա։ Պիցցա բան էլ կսարքենք վաղը, այսօր սենց։ Չի, չստեղ շոսով բերել դե, հա։ Հա։ Քանի որ մենք տնական գինի չունենք, եւ գինի ա վերցրել Հրանդը, չգիտեմ, էս որ գործարան։ Դրեք թող սառը մնա, էլի։ Դե դիր, ես էս կամպոտն է դնեմ, մեր սեղանն է փոքր ա։ Է, փոքր ա սեղանը։ Բայց դե կտեղավորվենք, ինչ անենք։ Հացերը կարելի ա սենց կողքերը դնել, որ մեր սեղանը նեղ չլինի։ Երշիկ էլ կա, բայց չէ, երշիկը դրենք ինչ։ Միսը հենա կա։ Իսկ կտեղին, ավեսով եղել ա։ Չէ, բաց է։ Չենք կարում բացենք։ Դու տսիր ես, ես գինի բացեմ պետական։ Մերի, եկեք։ Կարտոշկեք, էս ինչ լավ եփել են։ Ոյ, սեր Աստծո, հանկարծ ինձ չկպնի։ Բո, էն հո շամպայն չի, Մերի։ Կապ չունի։ Չի տրաքում։ Սևը ջոկիր սրա։ Էսի ոնց անենք։ Արի։ Արի նստենք, մեր հացը ուտենք։ Վաղուց անջատած է։ Ես էլ, Աշոտն էլ, ահա։ Խփում ենք, ես էլ խմում ենք մեր հետևորդների կենացը։ Շատ շնորհակալ ենք, գոհ ենք և այսօր լրացավ մեր 37 հազարը։ Առողջություն բոլորիդ։ Կարևորը առողջությունն է։ Եվ չիկ-չիրիկ ձեր կենացը, սիրելի հետևորդներ, լավ եղեք։ Կերան, խման, գնացի։ Եվ ես էլ պետք է ինչ երգեմ, երգեմ տխուր եմ, մենակ եմ, այս սեղանը ոնց հավքեմ, իհարկե հավաքելու ճարը կգտնեմ։ Աղջիկներին հեսա կկանչեմ, կգան, կհավաքեն, կօգնեն։ Մի հատ հավաքենք ու կոֆե, Աշոտը կոֆե ա ուզել, կոֆե դնեմ։ Այսպես, սիրելի հետևորդներ, և շնորհակալություն բոլորիցդ։ Շատ շնորհակալ եմ, որ իմ կողքին եք, իմ էջում եք, դիտում եք, լայքում եք։ Եվ այսօր էլ 37 հազար բաժանորդ ունեմ, հետևորդ, ովքեր նայում են, գնահատում են իմ աշխատանքը, իմ անկեղծությունը, շատ են սիրում իմ ընտանիքի անդամներին, ուրախանում են ամեն ինչով, ոնց որ հարազատը կուրախանա։ Գոհ եմ, լավ եղեք, բոլորիդ հատ առ հատ ասում եմ առողջություն։ Թող տենց մեծ, մեծ խնդիրներ, պրոբլեմներ չունենաք։ Ինչու եմ ասում մեծ, որովհետև ինչքան էլ ցանկանամ, ինչքան էլ ասեմ, բոլորս էլ ունենք խնդիրներ, պրոբլեմներ, թող դրանք չնչին, փոքր լինեն և լուծելի, անցողիկ, առողջական խնդիրներն էլ անցողիկ լինեն, դուք էլ լավ եղեք ձեր ընտանիքի անդամներով, թոռներով, մեր Վայքի լեզվով ասած ճժերով, բժերով, բոլորով հանդերձ լավ, բոլորով միասին լավ եղեք։ Ահա, և քիչ մնաց, հա, մեկ ամիս էլ համբերեք, արդեն այս տնային վլոգները, խոհանոցային վլոգները ինձ թվում է շատ քիչ կլինի, և ես մի յուրահատուկ ոչ հետաքրքրություն կմտցնեմ իմ յութուբյան ալիքում։ Այսպես, հիմա կանչեմ սեղան հավաքողներին, թող գան օգնեն։ Մենակ էս բաժակները հավաքեմ, թե չէ Լիլիթը այս անգամ այսպես արած ա տանելու դեպի լվացարան։ Ու հետն էլ մի լավ քրքջալով, ուրախանալով ծիծաղելու է։ Իմ մարալների թագ։ Չէ, Լիլիթ, այն բաժակները չդնես, Լիլիթ։ Այսօր Քծիպ է։ Չի կարա մի քիչ էլ անեիք։ Շատ բաժակներ դնենք։ Այսօր փոխվել է կարգը։ Չէ, տորը կգա։ Ես իմ բոլոր հավաքել եմ։ Այդպես կտան։ Ինչը։ Պիրամիդաս։ Բաժակները։ Գիննեսի ռեկորդն եմ ուզում խփեմ այն օրվա։ Քանի բաժակ դրեցիր իրար վրա բերեցիր։ 7 8։ 8-ը։ Ես։ Սրանք դնենք այստեղ, որ լցնենք։ Լիլիթ, արագացրու, շուտ արա։ Одну минуточку я. Արագացրու, շուտ արա, դե սեղանը հավաքի։ Չէ՞։ Ապրի Լիլիթը օգնեց։ Խաղ, մամ։ Մամ, 你好吗？ Ինչ ա եղել։ 你好吗？ Էդ ինչ ա։ 你好吗？ Ո՞նց է գործերդ։ Այսենց։ Нет, надо говорить 都好, 都好, 都好. 都好, լավ Значит, չի։ плохо. Իսկ 好 хорошо. 都好 плохо. И 好 хорошо. 你好, 你好吗？ Էդ ինչ ա, Լիլիթ։ Ասում եմ բարև, հետո ասում եմ как дела? Նա վատ ա, վատ, հա։ 都好. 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 Լավ չի, գնա։ А мне 好. Значит, Ինչու որոշեցիր, որ չինարեն սովորես։ Надо, мам. Надо. Ну, надо, надо. Если надо, то надо. Мам, так говорит Бог. Нет, как говорит Эйнштейн, надо развиваться. Надо китайский. Может, я завтра полечу в Китай. Что я буду... Алиса, как будет... Алиса, Али. Как будет привет? 你好. Я же должна хоть один слово знать, да? Да, դու. Надо, если хочешь сказать да, скажи 是. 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 Փաստորեն դու ուզում ես Չինաստան գնաս։ Հա, սովորում ես։ 是. Да, 是. Профессионал своего дела. Վաղ չեմ սովորել չինարեն։ Վաղ չսովորեցի դրանք։ Не пущу домой. Վայ, Լիլիթ։